Ես Շուշի ազատագրման ժամանակ գտնվում էի Շահումյանում, ցնցում էի ապրում, ուրախությունից ես չգիտեի, թե ոնց էի պարում։ Իսկ այն կառավարիչը, որը կմտածի, որ այս հողը մեզ պետք չի, որ այս հողը պիտանի չի, ինքը կարող է իրեն անպետք համարելու հեռանալ։ Ամեն առավոտ սպասում են, որ էլի ինչ-որ մի տարածք պիտի հանձնեն։ Հասել է պահը արագածը տալու։ Ես ոչ թե դեմ եմ այդ տվյալ մարդուն, այլ ես դեմ եմ կատարված քաղաքականությանը։